Բարև ձեզ նորից հարգելի հայրենակիցներ, այսօր որոշել եմ շրջայց կատարել մեր բոլոր այն կետերում, որտեղ որ մեր հայրենակիցները պահվում են մեկուսացման մեջ ժամանակավոր, որպիսի բացառենք նրանց շփումները մեր մյուս քաղաքացիների հետ եւ կանխարգել ենք վարակի տարածումը։ Հիմա գտնվում եմ Ծաղկաձոր քաղաքում Նայրի հանգստյան տանը, որտեղ հիմա որոշ մանրամասներ հաղորդեմ։ Ուզում եմ նաեւ անպայման ներկայացնելու եմ նաեւ այն մեր գործընկերներին, որոնք որ այստեղ գրեթե 24 ժամյա ռեժիմով չակերտավոր ծառայություն են իրականացնում, այսինքն նույնիսկ առանց չակերտների։ Առաջի մարդը, որին ուզում եմ որ դուք ծանոթանաք, դա արի Դավիթ, պարոն Կարապետյանն է, Դավիթ Կարապետյանը։ Դավիթը կամ պարոն Կարապետյանը մեր Սևանի հոգեկան առողջության կենտրոնի տնորենն է, ով փաստացի արդեն 27 օր է գրեթե ապրում է Ծաղկաձորում, չնայած առավոտյան կարծեմ գնում է նորից Սևանի հոգեկան առողջության կենտրոն, որպեսզի այնտեղ էլ գործերը գնան հարթ եւ այնտեղ է պրոբլեմներ չունենան, եւ գալիս է հետո Կոտայքի մարզ ապահովելու մեր փաստացի արդեն 6 կետերի աշխատանքը, համակարգում է մեր մարզային աշխատանքները, առաջինը եղել է Golden Palace հյուրանոցը, վերջինը այս հանգստյան տունը, ինչպես նաև ուզում եմ ծանոթացնել մեր կամավորներից Նարեկի հետ, ով համակարգում է, սկզբում համակարգել է Աղավնաձորի հյուրանոցներից հանգստյան տներից մեկը, իսկ հիմա Նայրի հանգստյան տունը։ Ուզում եմ, որ այստեղ պահվող մեր քաղաքացիների մասին որոշ տենց ընդհանրական տվյալներ ներկայացնեք, եթե դժվար չի, ով ավելի լավ տիրապետում, եթե դուք Նարեկ, ապա դուք։ Բոլոր եկել են 2 օր առաջ, պարոն Թովսյան, բոլոր ինքնազգացողությունը շատ լավ է, 24 ժամյա հսկողության տակ են գտնվում, թե մեր կամավորների կողմից, թե մասնագիտացված բժիշկների կողմից։ Այդքան հակիր։ Բաներ, այս 2 օրվա ընթացքում ջերմողներ, ջերմաչափում արվում է, չէ՞։ Օրը ամենակիչը 2 անգամ ջերմաչափում է կատարվում, անընդհատ բժիշկը գնում է, այցելում է, լսում է գանգատները, եթե առողջական խնդիրներ ունեցող մարդիկ կան, առավել ուշադրություն է իրենց դարձվում քրոնիկական հիվանդություններ ունեցողներին։ Այո, մի քանի օքեյ։ Իսկ սնունդը օրական 3 անգամ է տալիս։ Մինիմում 3 անգամ, մինիմում։ Իսկ տեղում է պատրաստվում, թե մատակարարում են։ Մատակարարում են, բայց նաև բարեգործներ են սնունդ նաև ուղարկում։ Այդպես մինիմում 3 անգամ սնվում են։ Իրանք թխվածք էլ ստանում են, մի խոսքով անչով ապահովված են։ Քանի ինչով էլ որ ապահովված չեմ, փորձում ենք տեղ ունեք էլի այս հանգստյան տանը, թե բոլոր սենյակները այստեղ բոլոր սենյակները զբաղված են, բոլոր սենյակները զբաղված են, շատ լավ։ Դե ես հիմա այստեղ իհարկե ցույց տամ մի հատ բանը հանգստյան տանը ու կդադարացնեմ լայվը, որովհետև պետքա ներս մտնեմ ու դժվար կլինի ինձ հեռախոսով անել այս ուղիղ եթերը, բայց այսօր որոշել եմ բոլոր կետերից անել ուղիղ եթերը, եւ եւս 6 տեղ մենք այսօր կունենանք, բոլոր տեղերից տվյալներ կներկայացնենք, թե թվերի մասին, թե պայմանների մասին։ Լավ եղեք, առողջ եղեք, ստեսություն։